Բարջույն։ Կարիբյան ծովի ծովահենները ֆիլմաշարը ներկայացման կարիք ունի։ Յուրաքանչյուր քիչ թե շատ կինոսեր հանդիսատեսի քաջ հայտնի է այս արկածներով, ֆանտաստիկով եւ ինչու ոչ նաեւ հումորով լեցուն ֆիլմերի շարքը։ Ամեն ինչ սկսվեց այն բանից հետո, երբ Walt Disney-ը որոշեց նկարահանել Կարիբյան ծովի ծովահենների մասին պատմող ֆիլմերը Disneyland-յան զբոսայգիներից մեկում համանուն խաղահրապարակի բացումից հետո։ Ֆիլմաշարի առաջին ֆիլմը Կարիբյան ծովի ծովահենները Սև Մարգարիտի անեծքը, որի պրեմիերան կա 2003 թվականին ունեցավ մեծ հաջողություն, որի հետևանքով Walt Disney Pictures ընկերությունը որոշում կայացրեց շարունակել նկարահանումները։ Երկրորդի մասին նկարահանումներն ավարտվեցին 2006 թվականի մարտի 1-ին։ Ֆիլմը ստացավ Կարիբյան ծովի ծովահենները Մեռյալի սնդուկը վերնագիրը և ամբողջ աշխարհում հավաքեց ավելի քան 1 միլիարդ դոլարի շահույթ։ Այդ ցուցանիշով ֆիլմը 2006 թվականին ամենաշահույթաբեր ֆիլմերի ցանկում զբաղեցրեց 3-րդ տեղը։ Երրորդ ֆիլմի Կարիբյան ծովի ծովահենները աշխարհի ծայրին նկարահանումներն ավարտվեցին 2007 թվականի հունվարի 10-ին, որի շահույթը կրկնապատկեց նախկին ֆիլմի եկամուտը հավաքելով արդեն 2 միլիարդ դոլար։ Ты сумасшедший. А иначе ничего бы не вышло. 2008 թվականին Ջոնի Դեպը երկարացրեց ֆիլմաշարում նկարահանումները շարունակելու համար պայմանագիրը։ 2010 թվականի հունիսի 15-ին հավերան կղզիներում սկսվեցին 4-րդ Կարիբյան ծովի ծովահենները օտար ափերին ֆիլմի նկարահանումները եւ ավարտվեցին նույն թվականի նոյեմբերի 19-ին։ Ֆիլմի պրեմիերան կայացավ 2011 թվականի մայիսի 20-ին։ Նաեւ հաստատվեց եւս 2 ֆիլմ նկարահանելու որոշումը։ Ибо я отказываюсь это повторять. Ներկայումս ավարտին են մոտենում Կարիբյան ծովահենների մասին պատմող 5-րդ ֆիլմի նկարահանումները։ Մեզ արդեն քաչ հայտնի դերասանների Ջոնի Դեպի, Օրլանդո Բլումի, Ջեֆրի Ռաշի եւ Խավիեր Բարդեմի կողքին կհայտնվի Փոլ Մակ-Քարտնին։ Բիթլս խմբի առասպելական նախկին անդամ 73-ամյա բրիտանացի երգիչը ֆիլմում պետք է խաղա փոքրիկ դեր, բայց հատկապես ինչ դեր դերևս գաղտնի են պահում։ Նախնական տվյալներով ֆիլմի ավարտը նախատեսված է 2015 թվականին, ինչպես նաև պրեմիերան, բայց նկարահանումների հետաձգման պատճառով հետաձգվեց նաև ֆիլմի պրեմիերան։ Ներկայումս պրեմիերան նախատեսված է 2017 թվականի մայիսի 26-ին։ Եվ իհարկե, խոսելով Կարիբյան ծովի ծովահեններից, չեն կարող չանրադառնալ ծովահենների արքայադուստրին՝ Կիրա Նայթլին, ով վերջերս նշեց իր ծննդյան 31-ամյակը։ Ֆուտբոլից մինչև Կարիբյան ծով, ահա ինչպեսի ճանապարհ է անցել դերասանուհին։